Ամրու լրատվականին հասած տեղեկությունների համաձայն Արման Բաղդասարյանը 44-օրյա պատերազմին է մասնակցել, վիրավորում է ստացել և առողջական խնդիրներ ուներ, ուստի չի բացառվում, որ նրա առողջական խնդիրներն են պատճառը դարձել դատախազական համակարգը լքելու համար։ Այսօր հայտնի դարձավ, որ Աննա Վարդապետյանը պաշտոնից ազատել է Միքայել Սրբազանի գործով դատախազ Արման Բաղդասարյանին։ Գլխավոր դատախազի հունվարի 7-ի հրամանագրում գրված է. Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության սահմանադրական կարգի հիմունքների, պետության և հասարակական անվտանգության դեմ ուղղված հանցագործությունների գործերով վարչության պետի տեղակալ, արդարադատության առաջին դասի խորհրդական Արման Բաղդասարյանին ազատել պաշտոնից։ Ի դեպ, Արման Բաղդասարյանը պահանջել էր Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Սրբազանին դատապարտել 2.5 տարվա ազատազրկման, սակայն դատարանը սահմանեց պատիժ 2 տարի ժամկետով։ Նշենք, որ Բաղդասարյանը նաև Ծիծեռնակաբերդում վարչապետի կնոջ Աննա Հակոբյանին դավաճան ասած 70-ամյա Տիգրան Դրմեյանի գործով մեղադրող դատախազն էր։ 70-ամյա պապիկը ազատազրկման դատապարտվեց։